Մեր սիրելի քավոր հիշում ենք այն օրերը, երբ դու վայելում էիր բոլորի սերն ու հարկանքը, քո անունը հայտնի ու հարգված էր ոչ միայն Հայաստանում, այլև ողջ սովետական միությունում։ Դու բոլորին օգնում էիր, անկեղծ անշահախնդիր, առանց որևէ բան ակնկալելու։ Քո խոսքը կշիռ ուներ ամենուր, շատ հարցեր լուծվում էին քո գաղափարով ու քո հեղինակությամբ։ Դու ընկերությանը նվիրված մարդ էիր, անցել էին նեղ ու դժվար ճանապարհներով, բայց գլուխդ միշտ բարձր էիր պահում, միշտ շրջապատված էիր հարկանքով, ու քեզ հավատարիմ ուժեղ ու նվիրված ընկերներով։ Լեղության մեջ գտնվողներին երբեք մենակ չէիր թողնում, միշտ կանգնած էիր նրանց կողքին, պատրաստ օգնելու, ձեռք մեկնելու։ Դու ինքդ անցել էիր այդ ճանապարհով, Եվ լավ գիտեիր ինչ է նշանակում մեղությունը։ Հիշում ենք այն տարիները, երբ կյանքը շատերի համար դժվար էր, իսկ դու կարողանում էիր ապրել, ուրախանալ ու կյանքը վայելել։ Քեֆեր, ընկերներ, սեղաններ, ռեստորաններ ու երկու-պար, դու մարդկանց ուրախություն էիր տալիս, Քո կողքին կյանքը ջերմերուլի, բայց կյանքում ունեցար ծանր ու ցավալի կորուստներ, կորցրեցիր քո հզոր եղբորը, կորցրեցիր նաև քո սիրելի կնոջը։ Ավոր այդ ամենից հետո մնացիր Քո ներքին ցավի հետ, մի ցավ, որը երևի միայն դու կարող էիր հասկանալ, այդ կորուստները ծանր հետքեր թողեցին քո կյանքի վրա, քո ներսում ապրած ցավը, շատերը գուցե երբեք չտեսան, բայց դու այն լուր գրեցիր, քո սրտում պահեցիր։ Ավոր Լավ հայր էիր, դու լավ ամուսին էիր, մեր սիրելի քավոր, բայց այդ ցավը այնքան խորն է, որ չկարողացար հաշտվել նրանց բացակայության հետ։ Քո սրտում մնացած ցավը, Քեզ տարավ մի ճանապարհով, որի վերջում դու ընտրեցիր միանալ նրանց։ այսօր քո որդիները Բարձր են պահում քո պատիվն ու անունը, քո թորնիկը գրում է քո անունը, քո շարունակությունն այս աշխարհում, քո անունը չի մոռացնի, քանի դեռ այն ապրում է, քո որդիների, քո թորների, և քեզ սիրող մարդկանց սրտերում։ Ամո, մեր սիրելի քավոր, Դու կմնաս միշտ մեր սրտերում, քո անունը չի մոռացվի, քո հիշատակը չի լրի, ամո, մեր սիրելի քավոր, դու չես մոռացվի, քանի դեռ մենք կանք, քո անունը կապրի մեր սրտերում։ ամո, Ամո, դու չես մոռացվի,
զմա